Դե ինչ, ընկերներ, պատրաստվեք, քանի որ այսօր մեզ մոտ է մեկը, ով իր շուրջ իսկական բեմական հրավառություն է ստեղծում. Արթուր Ղուկասյան. Իսկ հիմա դիմավորեք նրան, ով ոչ միայն գիտի, թե ինչպես պիտի ծիծաղել, այլև թե ինչպես պետք է ստիպել ուրիշներին ծիծաղել. Նա կլանում է իր բոլոր դրական էներգիաները և դրանք հետ է վերադարձնում մեզ պայծառ ժպիտներով. Տիկնայք և պարանայք, եթե պատրաստ եք մի գիշերվա, որը կփոխի ձեր դրամադրությունը, ուրեմն պատրաստվեք, բեմ է բարձրանում ոչ այլ ոք, քան Ներսեսը, մեր երեկոյի իրական հերոսը, Ներսես, բեմը, քոնն է, աշխարը, նույնպես, Ներսես Ավետիսյան. Բարի երեկո, սիրելի հանդիսատես, ուրախ եմ տեսնել ձեզ այս երեկո, ուրախ ու ժպտուն դեմքերով։ Միայն դրական էմոցիաները կարող են փոխել մեր կյանքը։ Գիտեք, ուրախ մարդիկ ունեն ուժ, որը վերածնում է ամեն տխրություն, և մենք պետք է հնարավորինս շրջապատենք մեզ լավ մարդկանցով, դիտենք լավ ֆիլմեր, լավ ներկայացումներ և իհարկե կատարենք բարի գործեր։ Արդյոք կարիք կա ավելի լավ բան գտնել, քան բարի գործ անելը, ժպիտ պարգևել անծանոթին, օգնել մեկին, ով դրա կարիքն ունի։ Այս ամենը հենց այն է, ինչը մենք կոչում ենք իսկական կյանք։ Բայց այդքանով չի ավարտվում մեր ուրախ երեկոն։ Այժմ եկեք միասին ողջունենք մեր սիրելի միստր Միքսին, Ստեփան Աբրահամյանին, ու շտապենք իմանալու, թե ինչ ենք այսօր վայելելու։ Գնացինք։ Բարի երեկո, Ստյոպ, շնորհակալ եմ, որ կրկին ինձ հետ ներսում ես, ոնց ես։ Շատ լավ, դու ոնց ես։ Հրաշալի։ Ստյոպ, ինչ հիշողություններ ունես անցյալ դարից, որ հանկարծ կարող ես կարոտել, թե չկան տենց բաներ, որ կարոտում ես։ Քանի որ ես 94 թիվ եմ ներսը, անկեղծ ասած, ոչ մի հիշողություն չունեմ, 2000-ականներն եմ կարոտում շատ, երբ որ շատ փոքր էի, բայց անցած դարը շատ լավ ուսումնասիրել եմ, որտեվ պատմություն շատ եմ սիրում։ Միանշանակ։ Ինչքան հնարավոր է կարելի ուսումնասիրել նախորդ դարը, որտեվ հազարամյակ ենք փակել, դրա համար էս ամեն ինչը լցվում է գլխներից հիմա, ու ասեմ կարևոր բաներից մեկը, որ չի փոխվել ու ավանդաբար շարունակվում է, ու կարծում եմ դեռ էլի դարերով կշարունակվի, այդ հայկական կոնյակն է, հա, հայկական կոնյակագործությունը Հայաստանում զարգանում է, ճյուղավորվում և բնականաբար մեր 100-ամյա ավանդույթի լավագույն ժամանակակից դրսևորումն է ստանում, ու ներսում մենք անընդհատ պատմելու ենք հայկական կոնյակի մասին։ Դե ասա Armenia Wine ընկերության V&M կոնյակների մասին, ինչ կոկտեյլ ենք այսօր վայելելու, Ստեփան։ Այսօր շատ համեղ կոկտեյլ եմ պատրաստելու, դասական Negroni կոկտեյլի հայկական տարբերակը, օգտագործելու ենք V&M 7 տարեկան կոնյակ, խոտաբույսերի հիմքով պատրաստված լիկյոր և իտալական բիտեր։ Շատ շատ համեղ քաղցրադառը կոկտեյլա լինելու։ Սրտատրոպ սպասելու եմ ես քո քաղցրադառը կոկտեյլին, Ստեփան, եւ ուզում եմ նաեւ նշել, որ V&M կոնյակը Վարդանյան եւ Մկրտչյան ընտանիքների հայրենիքի հանդեպ մեծ սիրո եւ անմնացորդ նվիրումի, ազնվության եւ հոգատարության դրսեւորումն է, որը ստեղծվել է հայկական տերուարի ընծայած բերքի եւ հայկական ու ֆրանսիական կոնյակագործության լավագույն ավանդույթների միաձուլումից։ Սա շատ ջերմ է ու տպավորիչ, իսկ մենք շարունակենք շատ կարճ դաթարից հետո մնացեք մեզ հետ։ Դե ինչ, ընկերներ, պատրաստվեք, քանի որ այսօր մեզ մոտ է մեկը, ով իր շուրջ իսկական բեմական հրավառություն է ստեղծում, Արթուր Ղուկասյան. Բարեկամներ, պատրաստվեք ձեր օրը զարդարելու, այսօր մեր հյուրն է մարդ, ով իր հետ միշտ վերում է ժպիտ և ուրախություն, նրա ամենօրն իսկական փառատոն է, ու ես չեմ զարմանում, որ նա ղեկավարում է աշխարհի ամենակարևոր արվեստի փառատոններից մեկը, Հայֆեստը։ Խնդրեմ դիմավորեք աշխարհի ամենաուրախ մարդուն, Արթուր Ղուկասյանին, Հայֆեստ կատարողական արվեստի միջազգային փառատոնի նախագահին։ Պարոն Ղուկասյան ջան, ներս եկեք։ Ամեն ինչ նոր երեկո, նորից սովորեմ լույսերը, ու բարեմ քո տարաբաց, ու
կարոտ գրգի ես նվիրելով ողջ իմ սերա Բարի երեկո, պարոն Ղուկասյան ջան, բարեկալուսներ, շատ ուրախ եմ միշտ ձեզ տեսնել ներսում եւ առհասարակ ու ոնց եք Բարի երեկո, շնորհակալություն, շատ լավ, միս վախ Հիմա ավելի լավ, շնորհակալություն, Ստեփան Ախ, ես ինչ ժամանակին եմ լսի Ախ, մի ժամանակին եմ Լավ Ես մոռացա ինչ մասնես, ուշքին մտել լավ է Զուտ հարցնում էի, ոնց եք ինչ դրույցը սկսել ուզում էի իմանալ Որպիսություն է ձեր Այո, հիմա արդեն դառնում է գերազանց, տեսնում եմ, էլի սենց գերազանց հոտվում է Դեր շնորհավորում եմ ձեզ, կայացավ Hi-Fest եւս մեկ փառատոն, որը մեծ ու իսկական տոն է բոլորիս համար ու կարևոր մշակութային իրադարձություն Հայաստանում։ Լսեք ինչ ասում ներսես, միշտ իրականությունը։ Եվ պարոն Ղուկասյան, Hi-Fest-ը գործում է 2003 թվականից, որն էր ձեր մոտիվացիան այս փառատոնը հիմնելու համար ու ինչպես է այն զարգացել այս տարիների ընթացքում, 21 տարի։ Գիտես, երբ որ բացեցինք, երբ որ մտածեցինք Hi-Fest-ի մասին մտածի ուրեմն պետք է փառատոնը լինի ծայրագույն մակարդակի, որ հետո երբ որ ներսեսի մոտ գամ ամոթ չլինի։ Տեսել եք։ Եվ տեսել եք։ Ստացվեց, այո։ Հրաշալի։ Չլավ, ոչ։ Իսկապես այդպես է, իսկապես այդպես է։ Հիմա դրա մասին մտածում, բայց այն ժամանակ մտածում եմ դրա մասին, որ պետք է հիմնենք փառատոն, որ պետք է լինի գլխավոր աշխարհում, համարում եք փառատոն աշխարհում։ Դեռ այդ իղ ձերը կան, այդ երազանքները կան։ Դրա ճանապարհին ենք։ Այո, այո, եւ մենք բոլորս Հայաստանը գիտեք զարգացնում ենք եւ հզորացնում ենք, որպեսզի հզոր երկիր լինի, որտեղ միայն հզոր երկրում կարող է լինի համարում եք փառատոն աշխարհի։ Միանշանակ եւ այս տարի Hi-Fest-ը 22-րդ անգամ կայացավ Հայաստանում։ Ինչներ է այս տարվա փառատոնի հիմնական առանձնահատկությունը, պարոն Ղուկասյան։ Չէ, գիտես ինչ էր, դե առաջին իհարկե բացումը, որ բացումը մեզ մոտ բացօթյա էր։ Բացումը բացօթյա։ Եվ որ մեզ մոտ եղել է Իվենտի Վերտիկալի թատրոնի ներկայացումը Կուբ ու Խորանարդը, որ կասկադում սենց շատ բարդ կոնստրուկցիայով ահա շատ բարդ կոնստրուկցիաներով շատ բարդ պատրաստվելով այդ ամենի շատ բարդ էր այդ ամենի աշխատանքը իրենց այդ լոգիստիկան էր բարդ իվան բայց հիանալի ներկայացում եւ այդ մի քանի հազար Երևանցիների հյուրեր օգտեցան, հիացան եւ տարբեր երկրներից մենք ստացանք, վաո, էս ի՞նչ է, եւ այլն, եւ տարբեր երկրներից ասեցին, միգուցե մեկ քանի որ դուք համագործացում եք այս թատրոնի հետ, միգուցե Hi-Fest-ը ներկայացնի մեր երկրում, ասեցի, եկեք քնարկենք, ինչու ոչ։ Դա եւ այն, որ մենք Միքայել եւս արեցինք դեպի համարում եք փառատոն աշխարհի։ Միանշանակ, այո, միանշանակ, այն մեծ աղմուկը ու այն մեծ իրադարձությունը, որ տեղի ունեցավ հենց այդ օրը, կարծում եմ, նաև դրա փաստող կետերից մեկն է։ Ու պարոն Ղուկասյան, Hi-Fest-ը ներառված է եվրոպական լավագույն 24 փառատոնների շարքում ըստ IFFI Awards-ի։ Ահա։ Ինչն է Hi-Fest-ը տարբեր դարձնում տարածաշրջանի այլ փառատոններից, որն է ամենակարևոր ենթակետը։ Իմ կարծիքով այն փաստը, որ մենք կարողանում ենք ավելի բարդ պայմաններում, որ մեզ մոտ կա, ավելի բարդ լոգիստիկ, ավելի բարդ ըստ ինչպես են իրենք անում, իրենք ասում են, այսինքն ըստ կրթական ծրագրի, ըստ սոցիալական ծրագրի, ըստ որակի ստեղծագործական, ըստ այն բյուջեի, որ տրվում է պետական ծրագրերից եւ այն արդյունքի, որ ստանում են եւ բավականին բարդ են իրենք այս շուրջ համակարգը իրենց մոտ, որոնք կարողանում են համակարգել շարունակում են, դա իրենց ուսումնասիրությունն է, հետո իրենք ասում են, այ Hi-Fest-ը այդտեղում է որովհետև 715 փառատոններից Hi-Fest-ը ընտրվեց եւ ամեն տարի իրենք ստուգում են եւ շարունակում են նորից այս բանը պահում են։ Կպահեն։ Այս լեյբլը ապա ամեն տարի։ Եվ դա մենք կարողանում ենք անել, փորձում ենք եւ դա ամենք նույնիսկ բանի ժամանակ էր այդպես, եւ COVID-ի ժամանակ եւ հաջորդ տարի COVID-ը մենք ոնց էին կարողանում հաղթարել, այսինքն ոնց մենք կարողացանք մի տարի առաջ, երբ որ սեպտեմբերի 19-ին էր, երբ որ ադրբեջանցի կրմբակոծումը եւ այլն, եւ մենք
Փայֆեստը փոքրացրեցինք եւ մենք բացօթյա ծրագիր ընդհանրապես չկար, բայց մենք կարողացանք պայել այդ փառատոնային շունչը եւ հյուրերով կերեկան եւ Ավինյոնի փառատոնի ղեկավարը եկավ եւ իրենք այս ամեն ինչ հասկացան, գնահատեցին, ասացին, որ մենք չենք վախենում, որ չգիտեն ինչ ինչպեսա լինելու եւ կարողացան այդ գնահատել եւ մենք տեսանք, թե ինչ հետո եղավ Փայֆեստից հետո այս տարի, թե ինչպես Հայաստան ներկայացավ գլխավոր փառատոններից մեկում աշխարհի։ Այո։ Եվ հետաքրքիր նաև ինչպես են ընտրում ներկայացումները եւ տեղական եւ միջազգային, որոնք պիտի ներառվեն տվյալ տարվա Փայֆեստի ցանկում։ Ուրեմն գիտես ինչ, մտածում եմ հետեւյալ մի բանը, երբ որ ես գամ եւ ներսեսը հարց տա, ամոթ չլինի։ Ինչու՞։ Հա մտածում եմ, ներսալիննա դեմս, ես մտածում եմ դրա մասին, որ ես Գիտես ինչ, իսկապես այդպես է, ես մտածում եմ դրա մասին, որ յուրաքանչյուր փառատոնը զարգացում է սեգմենտը, զարգացում է շուկան, զարգացում է ոլորտը եւ ես պատկերացում եմ, ես իսլանդացի եմ, ես չեմ հասկանում այս լեզուն, ես չեմ հասկանում օրինակ այս ամեն ինչը, ինչպիսին կլինի Երևանում, այդ մեկ, երկրորդը, ես երևանցի եմ կամ ես հայաստանցի եմ, ես հայ եմ տարբեր երկրներից եւ ես այդքան էլ չեմ հասկանում, ուրեմն թատրական արվեստը ժամանակակից, բայց ուզում եմ իմանալ, ինձ հետաքրքիր կլինի այս ներկայացումը, շատ բարդ է, շատ տա տեքստը օրինակ, համատարապես քիչ է, եւ այլն, ինչպես ես հասկանում, ինչպես ինձ պետք է այդ ժամանակակից լեզուն դուր գա, որ ես ուզենամ ավելի բարդ ներկայացում, օրինակ, ավելի անսպասելի ներկայացում, պատի վրա լողավազանում կամ կտուրի վրա եւ այլ եւ այլ եւ այլ եւ այս ամեն ինչը մտածելով ես այդ ամեն, այսինքն որ առաջին ինչ պետքա դուր գա, որովհետեւ ես նայում ավելի քան 500 ներկայացում տարեկան եւ հետո ես հասկանում որ պետքա դուր գա այն մարդկանց, ովքեր կգան, եւ եթե իրենք չհասկանան ինչ որ մի բան, իրենք ասեն չհասկացա, ուրեմն ուրիշը նայեմ, այն մեկը դուր կգա, իսկն այլ ոչ չվանի, այլ ընդհանրապես ասի բազմաժանր ներկայացումներ։ Եվ խոսելով Փայֆեստի բազմաժանրության մասին, այս տարի փառատոնում ներառված էին շատ տարբեր ժանրերի ներկայացումներ, այդ թվում դրամա, շարժումային արվեստ, բացօթյա ներկայացումներ, թատրոն։ Պատմեք մեզ այս բազմաժանրության մասին նաև Փայֆեստի։ Գիտես ինչ, կան փառատոններ, որոնք գիտես նիշային են, օրինակ, իրենք ասում են, ես միայն մջախաղ եմ, ես միայն ժամանակակից պար եմ, ես միայն դրամատիկական եմ, ես այսպես եմ, իսկ մենք միայն հանճարեղ ենք, դրամը, դա է բանը, այդքանը, հա, բայց եթե մենք, գիտեք ինչ, բանն այն է, որ Երևանը նույնիսկ Բրատիսլավա չի, ինչ իմաստով, որտեղ մենք չենք գտնում այդ կենտրոն, որտեղ մենք շրջապատված ենք տարբեր մայրաքաղաքներով մշակութային, որտեղ ես կարող եմ 45 րոպեով անցնում գնալ տեսնել ներկայացումը, այո, այնտեղ հակատարում, Վիենայում ինչա կատարում եւ այլ եւ այլ, եւ մենք հնարավորություն մերոնց տեսնել այս ամենը, մենք փորձում ենք անել այն ամեն ինչը, որ լինի դրա համար բազմաժանր, որ թատրոնը անսահման է, այսինքն այդ ամեն ինչը ցույց տալ եւ լայնացնել սպասելիքները։ Եվ Փայֆեստը նաև հայտնի իր փորձարարական ու ավանգարդ ներկայացումներով, այս տարի ծրագրում եղել է որևէ սահման խախտող ներկայացում, այսպես ասեմ։ Ինչպիսին էր այս տարվա ցանկը։ Գիտես ինչ, չի ասի, որովհետև Փայֆեստը 21 տարի աշխատել է, որ սահմանները լինեն այսքան շատ լայն, այո։ Եվ ուրեմն, չէ, կամ այն բանը, գիտես, ես հիշում եմ, որ ներկայացում եմ թատրագետներից մեկը, երբ որ Եվրոպայի երևի լավագույն ռեժիսորներից մեկը Օսկարը Սկարշունովսի երկրորդ ներկայացում բերեցին Փայֆեստի հատակում, իսկ առաջինը բաներ Փոթորիկներ, Շեքսպիրի, իբ մոտավորապես 3 տարի հետո այդ ներկայացումը վերցին եւ թատրագետներից մեկը սլսե նայեց եւ ասեց շատ բարձր, բավականին բարձր ասեց ներկայացման ժամանակ, Կորշունովսը արդեն այն չէ, այսինքն միջև դինք չէր հասկանում ինչա Կորշունովսը ընդհանրապես, այսինքն տարերի հետեւից, իսկ հետո արդեն ասեց չէ, դա չի լինի բանի վրա, այսինքն դա հաղթանակներից մեկն է, որ մենք ասում ենք, որ մարդիկ միջև չեն հասկանում, իսկ մենք սկսել են հասկանալ, սկսել են հասկանալ ու զենալ եւ ասել ուզում ենք, նա եւ եթե մենք դա չանենք, եթե մենք ծուլանանք, եթե մենք ասենք լավ էլի ինչ էլ բերենք, ասենք դե Փայֆեստն է, այսինքն չի կար, չէ, ոչ, այսինքն եթե մենք մեր ոլորտում չունենք մրցակից օրինակ մեզ մոտ համարենք,
մենք ունենք այնտեղ, այսինքն նույն չգիտեմ Սլովակիայում կամ Զագրեբում, Խորվաթիայում կամ եւ տա ուրիշ երկրներում մենք ունենք նույն ժամանակ անցկացվող փառատոններ, որոնք շատ լավն են, եւ մենք ասում ենք մենք իրենցից լավ պետք է ելնենք։ Իսկ ով դա պետք է ասի, տարբեր թատրագետներ, տարբեր փառատոնների ղեկավարներ, տարբեր պրոգրամերներ եւ այլն, ովքեր կուրատորներ գալիս են այստեղ, ասում են Oh my god, so amazing. I mean, it's so amazing. Այսինքն այս ամեն ինչը մենք օգտագործում ենք, որ վերջապես մարդիկ, ովքեր հիմնականում մարդիկ, ովքեր գալիս են Հայաստան, ասեն, որ Հայաստանը դա մշակույթի երկիր է, արվեստի եւ գիտի եւ պատմության կոթողների եւ Գառնի Գեղարդի եւ հիանալի Խոհանոցի եւ հիանալի մարդկանց եւ այլ, բայց առաջինը, որ մենք արվեստի երկիր ենք։ Դրա մասին ացեցին այս տարի հյուրերը, ասեցին Մենք մեջ չգիտենք դրա մասին։ Մենք գիտենք, որ ձեզ մոտ համոված, զիլա, կայֆա եւ այլ եւ այլն, բայց որ տարբեր նշույլներով մենք հասկանում ենք, թե ինչ մշակութային է Հայաստանը, ինձ ասին, ու ասեմ ոչ թե դրա մարմնից իրանց ավելի շատ կամ բան ջինգյալով հացել, այլ դրա մարմնի իրականացման իսկապես այդպես է։ Եվ շատ ուրախացա, իսկապես ուրախացա։ Ասում, Ստացվեց։ Այո։ Պարոն Կասյան, փառատոնի ընթացքում նաև առաջարկում են շատ տարբեր վարպետության դասեր, որոնք շատ կարևոր ուսուցողական արժեք ունեն ու որոնք էին այս տարվա ամենահետաքրքիր ու հիշարժան վարպետության դասերը, որոնք անցկացրեցին։ Սյուսի, գիտես, տարբեր էին, իսկապես լավ էր։ Ուրեմն, օրինակ, բացօթյա արվեստի տեսակ Լաունադայի եւ դրամեդիի, էլի, ոնց կարելի շատ սենց վախ եւ մարդիկ ասում են լացել Եվ շատ մի անգամ ես ունեցի ցաղել դա, որ արեց Խուան Գոմեսը, արեց մեզ մոտ եւ ֆանտաստիկ ժամանակակից բարի, որ արեցին ամերիկացիները եւ թատրագիտության, որ արեց Ռաման Դաժանսկին, պատմեց Իբսենի օրինակ մրցանակի մասին, որ գլխավոր թատրական մրցանակն է Եվրոպայի եւ Մարիուս Իվաշկևիչը, ով երևի լավագույն տասնյակի մեջ է դրամատուրգների Եվրոպայի, խոսեց դրամատուրգիայի մասին ժամանակակից, թե ինչպիսին է դա, լուծումները, ինչ է դրամատիստը, ինչ է դրամատուրգը, այսինքն այն մարդը, ինչ կարևոր է այն մարդը, ով գրական մասի վարիչ է, ինչքան կարևոր է, որ մարդը կարողանա ադապտացնի այս տեքստը, այս ամեն ինչը թատրոնի համար, հասկանալով, որ թատրոնն անսահման է։ Խոսելով մեր արտերկրից հյուրերի մասին, ամեն տարի Հայֆեստը հյուրընկալում է արվեստագետների աշխարհի ամենատարբեր երկրներից եւ առանձնացնենք այս տարվա մի քանի միջազգային հյուրերի, որոնք Երևանում եղան Հայֆեստի շրջանակներում։ Այո, ուրեմն մեր համագործակցությունը Էստոնիայի եւ Բալթյան երկրների հետ եւ Լիտվայի եւ Էստոնիայի հետ եկել են մեզ մոտ մարդիկ, ովքեր անցկացնում են, այսինքն ունեն black box-ը տարբեր երկրներում եւ իրենք իրենց հետաքրիր են հենց Հայաստանը։ Այսինքն բնականաբար իրենք հայկական թատրոնի մասին իմացել են Հայֆեստի շնորհիվ, բայց արդեն եկել էին հատուկ ընտրելու, ոչ թե եկել էին, որ վախիցի չկայֆա, վախ արդու ճաշնակացու, ի՞նչ լավա ձեզ մոտ, վայ, սա դա լավ, մի հատ ներկացում են նայեք, այսպես բան չկա, իրենք եկել են ասել, ասում են, ժողովուրդ, միգուցե գնանք մի հատ Գառնի Գեղարդ, ասում մի րոպե, ցերեկն էլ մի հատ լավ ներկացում կա, մի հատ էլ բան, մի հատ ինձ հետաքրիր, ինձ հետաքրիր, ինձ հետաքրիր։ Հետո իրենք երեքով իրենք կիսվում են, որտեղ նույն ժամանակ ներկացումներ կային, մեկը գնում էր ներկացում Նադիայի ներկացումներ, նա մեկը գնում էր Աշտարակ ու Աշտարակում ներկացումներ նայում Ցոլակի կամ Գորի ներկայացումներ, Երևանի ուժբաներ նայում եւ տ իրենք են եկել են մեզ մոտ Տատյանա Բաբրովան Ռուսաստանից, ով մտնում է համաշխարհային մանկական եւ պատանեկան թատրոնի ասոցիացիայի բանի մեջ, խորհրդի մեջ, ինքը արդեն եւ վարպետության դաս արեց եւ ինքը ուզում էր, այսինքն ինքը ընտրում էր ներկայացումների, որ կարող էր մանկական ներկայացումը, որ կարող խորհրդալ տարբեր երկրների համար։ Իրանք արդեն ասի Մարիուսի մասին, ասի, որ Ռաման Դաժանսկին այստեղ, Արտուր Գրիգորյանց, ում հետ մենք համագործակցում ենք բացօթյա թատրոններով, ներկայացումներով, Իրանից կար պատվիրակություն, իրենք եկան եւ իրենք ուզում են նույն ներկայացումը բացօթյա երեք ասի, ով ուզում եք մեզ մոտ եւ այլն։ Եվ իրենք էլ հասկացան այդ կարևորությունը, որ եթե երկիրը օրինակ տարբեր սանկցիաների տակ է, այլն, բայց իրենք իրենց մոտ կան երիտասարդներ հիմնականում, ովքեր ուզում են տեսնել, ովքեր չունեն հնարավորություն տեսնելու այն, ինչ ունենք մենք, այսինքն մենք այդ ժամանակ ենք սկսում գնահատել, թե ինչ թու ազատ երկրում ենք մենք ապրում,
մենք կարող ենք տեսնել դա, բարձրապես մեզ մոտ շաբլի բարդ է հասնել, մեզ մոտ մի քիչ շնորհակալություն է արկե, որ ավելի շատ է սկսում ես աջակցել և պետությունը և քաղաքապետարանը, բայց բավական չէ, օրինակ լավ կլիներ, որ ավելի շատ լիներ, երբ իրենք զարմացան, բոլորը զարմանում են, որ իմանում են ինչքան է քանակը, տոկոսը բյուջեի կազմում այդ աջակցությունը, բայց ամեն դեպքում իրենք մենք ուզում ենք դա հասկանալ եւ մենք ուզում ենք դառնալ այն հարթակը, որտեղ տարբեր երկրներից մարդիկ կարող են գալ այստեղ ընտրելու համար այն ներկայացումները եւ օգտագործելու հայկական թատրոններ եւ Հայֆեստի ուժը, որպեսզի կարողանալ դառնալ ներկայացնել. Այդ շատ կարևոր է, որ մենք գնահատված ենք, ոնց ասեմ, անկապ առնչում, բայց այդ մեծ քույրը իսկապես շատ կարևոր է եւ շատ ոգևորող իրականում եւ խոսելով Հայֆեստի դերի մասին առասարակ ժամանակակից հայկական կատարողական արվեստի միջազգային մակարդակում առաջ խաղացման մեջ, չնայած ես հարցին կարող եմ անձամբ պատասխանել, որովհետեւ ես ինքս էս ամեն ինչի միջով անցել եմ, ու հենց նաև Հայֆեստի ու ձեր շնորհիվ Հայաստանն այս տարի առաջին անգամ ներկայացավ ֆրանսիական Ավինյոն քաղաքում կայանալիք փառատոնին, ու մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որ ցուրտ օր դժողքում ներկայացումը այս պահին ունի Ավինյոնից հետո արդեն բազմաթիվ այլ եվրոպական երկրներից հրավերներ, որտեղ մենք կգնանք ներկայացնելու Հայաստանը վստահաբար, ու սա իսկապես շատ մեծ ու կարևոր քայլ առաջ է, կարծում եմ, ու հենց նաև շատ կարևոր փաստոր Հայֆեստը, եւ դուք ունեք այդ ուժը, ու մտածում եք դուք այդ մասին երբեմն, պարոն Օգոսյան, ինչքան հզոր եք ու ոնց եք կարողանում այդ միջազգային շնաձկերին ցույց տալ նոր բաներ։ Մեկ-մեկ վախենում եմ։ Գիտես ինչ, վախենում եմ, որ ես որ չմտածեմ, որ վայ ինչ լավն է ներսեսը կամ Հրաչի Քեշիշյանի մոտիկ ընկերն է եւ իր ներկայացումը, բնականաբար ես առաջ խաղացումը կապահովեմ, իսկ եթե այդ ներկայացումը այդքան լավը չի, իսկ եթե ինձ դուր է գալի դա, որովհետեւ իրենք իմ ընկերներն են, այլ ոչ թե որովհետեւ իսկապես լավ ներկայացումը, եւ ես ամենտեղ ասեմ, որ yes that's amazing, you should get it, and they say yes of course after I'll get that. Ենդ դուք ասեն, չէ։ Հա, չէ, լավն էր Արթուր ջան, ապրես, հա, այսպես ոթ այդ բանից, էլի մտածում եմ ես, միգուցե իմ այդ իմ ոթ այդ ընտրելու ցենզը միգուցե իջնում է, որովհետև ես ուզում եմ ներկայացնել այս աշխատանքները, մտածում իսկապես հայս հայկական այս ներկայացումները պատրաստ են այս ներկայացումը այս փառատոնի համար։ Հետո չէ, իսկապես այդպես է։ Երբ որ տեսնում ես ապարությունները, երբ որ տեսնում ես իսկապես մարդիկ դուս են գալի, ես գիտեմ այդ մարդկանց, ես գիտեմ իրենց շփման տեսակը եւ ոչ, իրենք չեն ասում, իրենք եթե լավ չեն լինի, կասեն, ապրեք, ապրեք, մի հատ հաց շուտենք, այսինքն բան, բայց ես ասում եմ լավ է, լսի լավ է, օք, լավ է, կարա անգլեր են խաղա այստեղ։ Իհարկե կարա, բնականաբար, այսինքն դա, եւ դա ես ու այդ ժամանակ էլ ես ուրախանում ես, որ դու ասում առաջինը, որ լավ ընտրություն ես, այդ երկրորդը, որ լավ տաղանդավոր մարդիկ են մեզ մոտ, եւ ես հանգիստ կարող եմ ասել, որ մենք ոչ մեկ լավ ներկայացումների մասին։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ղուկասյան, այդ ամենը իրականություն դարձավ։ Այո, եւ գիտես ինչ, ասես, վայ, այսպես գիտես ես, ես եկա եւ չեր երևում, չէ՞ սերտիֆիկատը, բայց ես magic, այսինքն դա մոգությունը հերոստատեսության, որ այստեղ հայտնվեց նաեւ այս սերտիֆիկատը, ի ապացույց այս ամենի, սերտիֆիկատը Ավինյոնից, այսինքն the certificate of honor, ես ես ամեն ինչ, այո, ճիշտ, որ դուք հիանալի մասնակցեցիք Ավինյոն փառատոնի։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Ֆոտոները։ Շնորհակալություն։ Սակը գնագառնի մայրիկիս մոտ, որտեղ գոհարն է հավաքում իմ բոլոր սերտիֆիկատները։ Շնորհակալ եմ շատ։ Սպասում եմ ես պահին, եւ շարունակելով խոսել Հայֆեստի մասին, պարոն Ղուկասյան, ու Հայֆեստի միջազգային ավելի լայն տարածում գտնելու հետ կապված ինչ հաջորդ քայլերը ինչպիսինն են։ Գիտես ինչ, 4 օրից իմ առաջին գործում նա լինելու։ Այսինքն ես այդքան համարը 2 ամիս ես Երևանում էի, պատրաստում եմ այդ Հայֆեստը, հետո արդեն տարբեր աշխատանքներ ինստիտուտում, որտեվ չէ որ ես ղեկավարում եմ ամբիոնը եւ պետք է ճանաչել այս աշխատանքը, եւ արդեն գործողումները սկսում են, եւ այս տարի դեռ մինչեւ տարվա վերջ ես ունեմ մոտավորապես 5
գործողում տարբեր փառատոնների եւ այսինքն եւ ամեն ինչ շարունակվում, որովհետեւ մեր աշխատանքը տարվում է որպեսի Pippin Tom այդ ֆանտաստիկ ներկայացումը ժամանակակից բարի լինի Երևանում 2025-ին, ինչպես նաեւ ներկայացումներ Մեծ Բրիտանիայից, Գերմանիայից, Չինաստանից, բանից, Իսպանիայից, Պորտուգալիայից եւ այլն, այսինքն այդ ամենը կարծես ընդլայնվում է։ Ընդլայնվում է եւ մեծ ներկայացումների մասին այժմ պատրաստ էր, այժմ խոսել հովանավորների հետ, ովքեր հիացած էին այս տարվա այո մեր աշխատանքով եւ քանի դեռ հիացած են դեռ չեն մոռացել դժվար վասպես ասել եկեք աջակցեք մեզ որպեսզի մենք կարողանանք մեծ ֆորմաների մասին խոսել եւ մեծ ներկայացումներ բերել այստեղ իսկ հետո արդեն կազմել ներկայացում այսինքն tailor your approach ես տիկ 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 որպես կարողանանք մենք հրամցնել եւ IFS 23 լինի այլ ավելի լավ ես վստահ եմ որ այս ակնհայտ պրոգրեսը շարունակվելու է պարոն Ռուկասյան բայց ամեն տարի ես էլ արդեն մի փոքր տեղյակ լինելով եւ ներքին խանութից Hi-Fest-ի կազմակերպչական ձեզ հետ շփվելու արդյունքում այս տարի ինչ մարտահրավերներ եղան կազմակերպչական, ինչ ֆորս մաժորներ, որոնք պետք էր արագ տեղում լուծել։ Գիտես, ուրեմն մի հատ ֆանտաստիկ ներկայացում, որը կլինի, ինչ որի մասին ես չեմ ասելու հիմա, որպես դիտելի, կլինի, գիտեք ինչ, կլինի 7-8 օր, հա, Hi-Fest-ը կրկին կլինի 8 օր մոտավորապես, 8 օր կլինի այդպես, մարդիկ sense կանցնեն, sense կասեն Որից ի՞նչ է ուսեն նկարել մի անգամից այս sense բանը լինելու 8 օր ամեն երեկո Երևանի կենտրոնում 25 թվականին այո եւ ուրիշ ներկայացումներ այսինքն այդ բաներն է սպասվում ես եւ այդ ներկայացումը կուզում եք որ այս տարի լիներ Եվ ես խոսեցի ղեկավարի հետ, ամիշ լավ, ամիշ պատրաստ, ինքն ասում է, այո, այո, վաո, խոսում ենք հովանավորների հետ, ինքն ասում են, այո, այո, մենք ասում ենք, ստանում ենք քաղաքապետարանից, այո, ասում են, վայ, ալո, Արթուր, առավոտ, ժամ Կիրակի օրն էր, ինչ-որ 7 օր առաջ Hi-Fest-ից, ալո, Արթուր ջան, գիտես ինչ տեխնիկները, ովքեր պետք է գան, իրենք անձնագիր չունեն, Արթուր, այն նուպագածի մեջ են ինչ չունեն բելգիական թատրոնի մասին է խոսքը շատ հայտնի շատ փորձառու ասու ինչ չունեն ասու անznագիր ասեցի ինչ երեխեք եք օգտագործում ներկացման մեջ ճորտատիրություն ասես մո տիրում օ հիվան չեք չի ասում բարձրապես եվրամիությունում ենք աշխատում հիմնականում հա ու չունեն անznագիր այդ մարդիկ ասի փոխեք գտեք մենք էս տեխնիկել կտանք հայկական անznագիր կտանք ինչ ուզում են ժողովուրդ չէ всё չեն կարող վաո մեր վիճակը լավ էս ներկում են մազերս ես 6 անգամ սպիտակեցի 5 րոպեի վանտաժում եւ բայց լավ է որ այդ իվենտի վերտիկալը առաջի հարցը ժողովուրդ բոլոր անznագրերը ունեն այո ունեն արտուր ջան թռնում ենք էլի տարբեր երկրներից օրինակ այսպիսի բան ինչքան կազմակերպում ես այդքան ասում ես թատրոնը եւ թատրոնն անսահման եւ պրոբլեմներն են անսահման ինչքան դու ուզում ես կազմակերպել այո չասպագիր Բայց այդ փորձությունները պետք է հաղթահարենք, ասի մենք ունենք այնինչ ունենք Երևանում արդեն 21 տարի շարունակ եւ այս տարվա ամփոփելով այս տարվա Hi-Fest-ը պարոն Ռուկասյան, ինչ ֆիդբեք եղավ, ինչ կարծիքներ լսեցինք թե տեղական հյուրերից, թե արտասահմանյան հյուրերից։ Ինչ լավ է քորեկավ ձերքս է, դա ինչ որ sense հովանավորներն են ավելանում։ Կապ չունի ոչինչ հովանավորները եւ այս ձերքը եւ ձախ ձերքը հո տարբեր տեղերից գալիս են։ Գիտես ինչ Իզուրջա երազանքների փառատոն, այսինքն այս ինչքան մենք երազում ենք, այդքան ճորբան ստացվում է, ինչքան դու ես մտածում մեր մասին։ Մեկ է, ինչքան մտածում են Ավինյոնի ղեկավարությունը, ինչքան մտածում են, ինչքան ասում են, ինչքան Էդինբուրգի փառատոնը, հա, ինչի մասին մենք խոսում ենք եւ մենք մտածում ենք դրա մասին, այս մասնակցան եւ ուրիշ մի փառատոնի մասին։ Եվ դա ինչքան այս ամենին շարում է, այդքան ի կատարա ստացում ինչ մասին մենք մտածում, ինչի մասին մտածում հանդիսատեսը։ Ինչ մասին երազում ասում են, երբ կլինի ավելի լավ բան։ Կլինի իհարկե դրամար մեկ անում եք, դրամար մեկ ուզում եք, որ դուք դա ոնց ասեմ, դուք համտածեք դրամասով, ասեք ինչ լավ է, ինչ кайֆ է, ինչպես եմ ես ուզում, որ մեր քաղաքը, որ մեր երկիրը դառնա ավելի кайֆ, ավելի գիտես ինչ, չի ուզում ասել ավելի մշակութային, ավելի
բաց նորությունների եւ ավելի բաց նորամուծությունների եւ ավելի մրցունակ այս պարագայում։ Այո։ Որ մենք կարողանանք այս մարդկանց հետ, ովքեր փողոցում ինչ-որ բաներ անում կամ ստացիոնար ներկայացումների ժամանակ ինդոր, աուտդոր եւ այլն, հանդիսատեսը գալիս եւ սկսում ապրոմաքսել, այսինքն այս ամեն ինչը մենք հասկանում ենք, որ դա է ժամանակը թատրոնը։ Եվ իրենք էլ ասա, իսլավեր։ Որպեսզի կարողանանք այս տեմպին դիմանալ թատրոնյան աշխարհի եւ վերջում, պարոն Ռոբերտսեն, ինչ կցանկանաք ասել այն երիտասարդ արվեստագետներին, ովքեր հետաքրքրված են մասնակցելու Hi-Fest-ի ապագա թողարկումներին։ Մասնակցեք, այսինքն լավ ներկայացում է արվում, ուզում եք ներկայացում անել, խելոք եղեք, գտեք ինձ, գտեք մարդկանց, ովքեր գիտեն ինձ, գտեք ներսեսին, հետ ավելի բարդական գտնել ինձ, այսինքն ես ամեն ինչ, գնացեք գառնի, տեսեք որտեղ է դրված բանը, ես սերտիֆիկատը, ա, վсё, կապեր, բան չոր, գիտեք խոսա ինձ հետ եւ այն հնարավոր կլինի։ Դա օրինակ իսկապես մեր մագիստրանտներից մեկում ես դասավանդում, իրենք մոտեցավ Հակոբը, ասեց, գիտեք ինչ, ես ուզում եմ դու գաք եւ նայեք որտեղ ենք մենք անում այդ ներկայացումը, որ պատրաստում ենք անել այսպիսի մի բան։ Կանչեցին, ես գնացի, նայեցի, շատ լավ տեղ, այո, իսկ այստեղ մի երկու բան պարզապես ես ոտի վրա ասեցի, սենց անեք, ի՞նչ кайֆը, տր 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 եւ այլն։ Իրենց ու չէ լավ բան կստացվի։ Լավ բան կստացվի, դու կգա մի հատ ուրիշ մարդ, ասի, լսի, ես ուզում եմ իմ քաղաքում այնտեղ ինչ որ տանիքի վրա կամ այնտեղ նկուղում կամ այնտեղ պատի վրա այդ ներկայացումը արվի, ոչ անպայման թատրական տարածքներում։ Գլխավորը, որ մենք ինչ որ ասեմ, երիտասարդները, ինչի մասին եք դուք երազում, դուք երազում եք, որ դուք լինեք նամ Ռուր տրիենալեում կամ Brooklyn Academy of Music կամ Վիենայի փառատոնին կամ այնտեղ կամ այնտեղ կամ երաժշտական դուք օպերա եք ուզում անեք եւ ուզում եք Զալցբուրգի փառատոնին փայլեք, հա, ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է արդեն, այսինքն մեր դարում ամեն ինչ հնարավոր է ու մեր քաղաք արդեն մտել է այդ քաղաքների շարք, որտեղ ամեն ինչ հնարավոր է։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ռուբերտսեն, եւս մեկ անգամ որ ներսում եք, մենք սիրում ենք Hi-Fest-ը եւ դա այն հարթակն է, որտեղ իսկապես հնարավոր են թատերական երազանքների իրականացումներ պրոֆեսիոնալների համար եւ ուղղակի ֆանտաստիկ անակնկալներ հանդիսատեսի համար, բայց պարոն Ղուկասյան ջան, այսքանով մենք ձեզ դեռ բաց չենք թողնում, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետեւ մենք պետք է հասկանանք այս աշնանային կինոսեզոնի նորությունները շատ կարճ դադարից հետո։ Շարունակում ենք ներսերի գիշերային շոուն եւ հենց հիմա ճիշտ ժամանակն է քննարկելու այս աշնան կինոնորությունները, այնպես որ մենք սկսում ենք մեր սիրելի Netflix հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ուրեմն, ամառը անցավ, եկավ աշնանային սեզոնը, աշնանային սեզոնը գերհարուստ է տարբեր մինիսերիալներով, տարբեր Netflix-ների, Hulu-ների, Amazon Prime եւ այլն, Եվ մի քանիս էս ընտրեցի եւ նշեցի այստեղ, առաջինը դա իհարկե այս հիմա աշնան դուս չի եկել, բայց եթե դուք չեք տեսել Ripley սերիալը, անպայման պետք է նայել, առաջինը, որտեղ Սթիվեն Զայլանն է եւ սցենարի հեղինակը եւ ռեժիսորը, մա հայ, այդ մեկ, երկրորդը ինքը
Legendar filmeri, legendar, eval, ne trebuie să ne spunem gripli, aida meci haoma Andrew Scott, fantastic de la San Husove, mi-a ներկայացում Hi-Fest-ի կբերենք մի օր, որտեղ ինքը ազգային թատրոնում Լոնդոնում արել է այդ ներկայացումը, ըստ Patricia Highsmith-ի, եթե տեսել եք տաղանդավոր Mr. Ripley ֆիլմը, Anthony Minghella-ի այդ կրկին-կրկին հիման վրա, fantastic Jude Law, որտեղ Jude Law-ն եւ Matt Damon, ales համորանում Matt Damon-ը անունը, ես չգիտեմ ինչու։ Բենեֆլիքը չգիտեմ որ կար այդ ֆիլմի նաեւ հին տարբերակը, որտեղ խաղում է երջանկա հիշատակ արդեն Alan Delon-ը, որպես դեպոր, հա, իսկ այդ գիտես ինչ ոնց որ նա ամիս ասում է Ocean-ի բանը, ասեք որ Steve McQueen-ի հետ ֆիլմ կար եւ այլն։ Ուրեմն, եթե չեք տեսել Սյոգուն սերիալը, անպայման նայեք, որովհետեւ ինքը 16 Emmy ստացել, 16, ոնց կարելի, Հիրայուկի Սանադան գլխավոր դերում, ըստ շատ հայտնի գործի, եւ այլն, տեսել եք 2 սեզոն։ Ավելեմ, որ ովքեր սիրում են Game of Thrones ու այդ ֆանատիկորեն նայել են այդ սերիալը, որը ստվում է այս ճապոնական ստիլիստիկայի մեջ, չնայած նկարված այն շատ Կանադայում, չէ՞, որտեղ կապ չունի, բայց այդ ամիջը։ Բայց լրի ոդք է գցում Game of Thrones-ի հետ։ Եվ այլն, դա է, այո։ Ես նոր վերջացեցի նայել մի հատ շատ զիլ սիրիալ, որը կոչվում ոչ ոք դա չի ուզում, դա կատակերգությունը, որտեղ խաղում են Քրիստին Բելը եւ Ադամ Բրոուդին, նայեք, այսինքն ինչպես սերը մի երիտասարդ ֆանատիկ բլոգերի, ով խոսում է տարբեր թեմաների մասին, ցենց ոչ ասեմ, էլի, միայն մեծերի համար, սերը ռավինի հետ գլխավոր սինագոգայի Նյու Յորքի եւ այլն, այսինքն դա շատ կապիցի ցալի սիրիալը, շատ լավ։ Եթե երկրորդ սեզոնը դուս գալի թերապիայի, այդ սիրիալը բաների մասին, սայքոանալիստների մասին, սիկանալիստների մասին, որտեղ խաղում է Ջեյսոն Սիգելը եւ Հարիսոն Ֆորդը, արդեն բավականավոր նա է։ Արդեն հերիքա է սանունները եւ իսկապես դուրս եկավ երկրորդ սեզոնը Դիպլոմատի, որտեղ խաղում է Կերի Ռասելը, եթե դուք տեսել եք սերիալը, բան Americans, ամերիկացիներ, սովետական լրտեսների մասին, մեծ հյուրիստ նախամ Կերի Ռասելը, ֆանտաստիկ սերիալ։ Այսինքն այնտեղ Կերի Ռասելը նախամ եւ Ռուֆուս Սյուելը Դիպլոմատ, այսինքն այդ դիվանագիտական դրաման, թրիլերը եւ այլն, շատ լավ սերիալը։ Դանայ կամպամը։ Մի հատ կա Զորո, նորից նկարել են Զորո, որտեղ Ժան Դյուրարդենն է խաղում, եւ Ժան Դյուրարդենը ուրեմն ինքը քաղաքապետա ցերեկը, իսկ գիշերը ինքը դուրս է գալի դիմակնակով դառնում։ Գիտեք, գիշերը մեկ-մեկ ուզում ես Զորո լինես, էլ երբ որ տեսնում ես այս մեքենաները, որոնք անցնում են, տրըն-տըն, ուզում ես ասել Զորո, արի, խնդրեմ, այս կո հանդիպի ես, այսինքն այդպես։ Քաոսը սիրիալը, որ Օլիմպիայի այդ բաների մասին, աստվածների, որտեղ Զևսի դերում, այո, Զևսի դերում Ջեֆ Գոլդբլումն է, եւ թե ինչպիսին են իրականում իրենք, բավականին բարձ սիրիալը, եւ կատակերգություն կա մեջը, եւ սև հումոր կա մեջը, եւ դրամա կա մեջը, եւ այլն։ Ովքեր սպասում են երկրորդ սեզոնին, ցավոք սրտի HBO-ն հայտարարեց պաշտոնապես, որ չի լինելու երկրորդ սեզոնը, ըստ որ միանգամից նայեք առաջին սեզոնը, փակեք, անցեք Սարած, որ դա իսկապես այդպես է։ Եվ եթե դուք տեսել եք Պատինսոնի հետ, Բեթմենը Պատինսոնի հետ, դուք չեք ճանաչել Պինգվինի դերում Կոլին Ֆարելին, հանճարեղ Կոլին Ֆարելին։ Կարող եմ ասել, հանճարեղ Կոլին Ֆարելը խաղում է հիմա նոր սիրիալը, որ դուս եկի Պինգվին, եւ առաջին երկու սերիան տեսել է 8.5 միլիոն մարդ։ Այդ իսկապես շատ է, որտեվ դա համարյա նման է գայրիտի բաների, այդ իրականների, պարամ։ Եվ 4-րդ սեզոնն է դուրս գալի, սպանություններ նույն շենքում, մեկ շենքում, որտեղ խաղում է Մարտին Շորտը, Սելենա Գոմեսը, երիտասարդները միացան, եւ Սիվ Մարտինը։ Այսինքն ինչպես ես էլ չեմ տեսել։ Վայ մաժ, շատ լավն է։ 3 սեզոն, 3 պոդքասթ են վարում բանի մասին, սպանությունների մասին, եւ ինչպես է սպանությունները կատարում այդ շենքում, որտեղ իրենք ապրում են, Նյու Յորքի կենտրոնում, եւ ինչպես են իրենք ընկնում տարբեր sense կատակերգական իրավիճակների մեջ, եւ դե դետեկտիվ է, դետեկտիվ շոու է։ Ստալոնեն լսեք,
Stallone-ն խաղում է King of Tulsa, երկրորդ սեզոնը։ Sylvester Stallone-ն 165 տարեկան է, բայց ինքը շարունակում է մարդ կա, դա էլի, ինքը սիգարներով բանրու գալիս է վերջ։ Եվ վերջապես, այսինքն այդ սիրիալները, այդ սիրիալը Jack Reacher-ը եւ այլն գալիս է սիրիալներ, որտեղ չկան 68-ա տրանսգենդեր եւ այդ ամեն ինչը, որ ասում ես, վայ, 17%-ը պետք է կազմեն ազիատներ, 11%-ը բան, չորսենսենսեն, չկա, պավեստկա չկա, walking չկա եւ ներկա է այդ բանը շատ լավն է։ Ես ասեմ մի բան, որ չէի սպասում, բայց պետակտքիր մանկական սիրիալը Պերսի Ջեքսոնը եւ օլիմպիական օլիմպիացիներ այսպես է կոչվում։ Մի հատ ֆիլմ էր, որը առաջին ֆիլմը լավն էր, երկրորդ ֆիլմը վատն էր, եւ Պերսի Ջեքսոնը եւ ծիածակների գողը, այդպես կարելի է տարգմանել, եւ նկարեցի, որ որը լավն է, այսինքն լավ հավես արված սիրիալը, երկրորդ սեզոնը ա հիմա դուրս է գալու։ Դա Դա, եթե դուք սիրում եք այս տեսակի բաներ, ձեզ համար լավ է մոտավորապես դրան ման մի բան։ Եվ disclaimer սիրիալը, որտեղ խաղում է Kate Blanchett, արդեն կարելի է նայել, իսկ ռեժիսորը Sam Mendes-ն է, արդեն կարելի է նայել։ Անպայման։ Անպայման պետք է նայել այդ դեպքում։ Ես առաջարկում եմ այսքանով համապատակենք նորությունները, որովհետև շատ մեծ ցուցակ արդեն ունի մեր հանդիսատեսը, վստահ եմ, որ պիտի հասցնի դիտել։ Շնորհակալություն պարոն Ղուկասյան, շնորհակալություն ես հրաշալի ինֆորմացիայի համար, որ իմ հարցերին համբերատար պատասխանեցիք։ Սպասում ենք նոր Hi-Fest-ին, Hi-Fest 2025-ին եւ նոր հաջողությունների եւ նորությունների ձեզնից։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, որ ներսում եք։ Իսկ մենք այսօր այսքանով ավարտում ենք Սիրելի հեռուստադիտող ներսարի գիշերային շոուն։ Մնացեք բարով, եղեք խաղաղ, դիտեք լավ ներկայացումներ, լավ ֆիլմեր։ Բարի գիշեր։ Ես նամ տուն, ոչ լացի ինձերը տակում, աչքերը տաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ դե դուրը բաց, չէ գիտեմ, գնում եմ տուն, ոչ մենա ինձերը արդում, հասնեմ գրկեմ նրան, ամեն ինչ մորանամ, նրա կողքին անվերջ մենամ։